Գեղարքունիքի մարզի Մադինա գյուղի տարածքում մարդկային կյանքը սկիզբ է առել հազարամյակներ առաջ, շարունակվելով և հասնելով մինչև մեր օրեր։ Այս մասին վկայում են գյուղի վարչական տարածքում գտնվող հուշարձանների պետական ցուցակում ներառված հնագիտական ու պատմամշակութային 11 հուշարձանները։ Դրանց փաստացի վիճակն է ստուգում և ամրագրում պետական հուշարձանների պահպանության մարզային ծառայության պետը։ Եղանք Մադինա ամրոց 1 հուշարձանի տարածքում, եղանք գյուղի 3 խաչքարերով այդ գերեզմանոցի տարածքում, եղանք խաչքարերի տարածքում, որը գտնվում է գյուղի բնակիչ Հակոբ Բեբությանի տնամերձողամասում, այնուհետև եղանք գյուղից 3 կիլոմետր հեռավորության վրա գտնվող 16-17-րդ դարերի ալներ գյուղատեղիում, այնուհետև եղանք Քարիձի ամրոցում, մեր թվարկությունից 2-ից առաջի հազարամյակ թվագրվող, եղանք Վիշապաքարի տարածքում, որը թվագրվում է մեր թվարկությունից առաջ 3-ից 2-րդ հազարամյակ։ Ֆիքսեցինք, ամրագրեցինք, որ հուշարձանների վիճակի փոփոխություն չկա։ Մադինայի գրանցված հուշարձանները հիմնականում մարդու ձեռքով են կերտված։ Բացառություն է Մադինա 1 ամրոցի տարածքում գտնվող բնական քարայր կացարանը, որը թվագրվում է մեր թվարկությունից առաջ 2-րդից առաջին հազարամյակով։ Մադինայի հուշարձաններն ավելի շատ են, քան ցուցակներում կան, ասում է հուշարձանների պահպանության մարզային ծառայության պետը, նշելով, որ դրանք հայտնաբերվում են նաև նման շրջայցերի ընթացքում։ Այս ստուգայցի ընթացքում առանձնապես որևէ նոր բան չարձանագրեցինք, բայց մենք գիտենք, որ կան հուշարձաններ, որոնք բնության մեջ կան, բայց այս պահի դրությամբ հուշարձանների պետական ցուցակներում դեռևս ներառված չեն։ Կոնկրետ մեկ խաչքարի մասին ես ձեզ ասեցի, որ մենք ժամանակին ներկայացրել ենք, բայց դեռևս այս պահի դրությամբ ներառված չի պետական ցուցակներում, առաջիկայում ըստ երևույթին կներառվի։ Ի տարբերություն համեմատաբար հեռու գտնվող հուշարձանների, բնակավայրում կամ դրան շատ մոտ գտնվող ձեռակերտ և բնական հուշարձաններն ավելի խոցելի են մարդկային ներգործության պատճառով, դրանք առանձնակի խնամքի ու հոգատարության կարիք ունեն։ Անահիտ Կարյան, Աշոտ Չատիկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։